Իրականում այն պահին, երբ թշնամին հերթական անգամ կրակում էր Վարդենիսի դիրքերի վրա և ցավոք սրտի մենք զոհ ունեցանք Աղբրածոր գյուղի դիրքերում, այդ պահին ես հենց այնտեղ էի, կոնկրետ Վարդենիսի հարակից տարածքներում, մոտավորապես մի 2-3 կիլոմետր էի հեռու այդ ցավալի դեպքի վայրից։ Այսպես ասեմ, նոր չէ, որ Ադրբեջանը առաջնագծի մոտ զորքերի համալրում է անում, լարվածություն է առաջացնում, արդեն ամսից ավել է, Ադրբեջանը ակտիվորեն պատրաստվում է նոր հարձակման, նոր պատերազմի։ Եվ դա արվում է այն համատեքստում, որ մի կողմից Հայաստանի քաղաքական իշխանությունները ժողովրդին, հայերին, հայաստանցիներին վախեցնում են, թե մի խոսեք պատերազմի մասին, մի պատրաստվեք պատերազմի, ընդհանրապես որևէ կերպ մի մտածեք պատերազմի մասին, իսկ Ադրբեջանը ոչ միայն մտածում է, պատրաստվում է, այլև իր հասարակությանն է պատրաստում։ Մենք գիտենք, որ արդեն մի քանի օր է Ադրբեջանում մոբ ռեսուրսների, պահեստազորի լայնածավալ, այսպես հավաքագրում է տեղի ունենում, մարդկանց արագ տեմպերով կանչում են զինկոմիսարիատներ, դրանից բացի Ադրբեջանի սոցիալական ցանցերում և ոչ միայն սոցցանցերում տարբեր հարթակներով, նաև օֆլայն տետատետ հարթակներով հավաքում են մեծ քանակության անվադողեր, քողարկում են առաջնագիծը, այսինքն անում են այն ադրբեջանցիները, ինչ մենք տևական ժամանակ հասարակական սեկտորը փորձում է անել և որին խանգարում է Հայաստանի իշխանությունը։ Իդեպ Ադրբեջանի պարագայում հասարակական սեկտորը ուղիղ գծով համագործակցում է իշխանությունների հետ, պաշտպանության նախարարության հետ և փորձում են հանրությանը ներգրավել ռազմական գործողությունների մեջ։ Ադրբեջանում զորքերի բացազատում է վերջին օրերին տեղի ունեցել Տավուշի մարզի հարակից դիրքերում նոյեմբերյանից մինչև Իջևան, Բերդի տարածաշրջանի հարակից դիրքերում, ինչպես նաև Գեղարքունիքի մարզի, Ճամբարակի, Արտանիշի, Վարդենիսի, Ալ լճերի հարակից դիրքերում։ Սա առավել լարված հատվածն է, սակայն պակաս լարված չէ նաև Ջերմուկի, Սիսիանի, Գորիսի, Կապանի, Մեղրի և նաև Նախիջևանի հարակից դիրքերում։ Ադրբեջանը թուրքական զորքի բավական լայնածավալ կուտակում է իրականացրել Երասխի հարակից դիրքերում Նախիջևանի կողմից, Սադարակ, Հեյդարաբադ, հատկապես Հեյդարաբադ գյուղի տարածքում բավական մեծ թուրքական ադրբեջանական համազգեստով իհարկե թուրքական զորքի կուտակում կա։ Այս ամենը մեզ գալիս է ապացուցելու, որ Ադրբեջանը պատրաստվում է լայնածավալ պատերազմի Հայաստանի Հանրապետության դեմ։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ դիմեմ, ես հասկանում եմ, որ դուք հիմա հերթական անգամ կփորձեք գլուխը մտցնել բարձի տակ և ասել ոչ, մի ասա, ինչ պատերազմ, մենք պատրաստ չենք պատերազմի, թող չլինի պատերազմ, թող խաղաղություն լինի։ Ոչ մի նորմալ մարդ, ոչ մի ադեկվատ մարդ, ոչ մի խելքը գլխին մարդ պատերազմ չի ուզում։ Մանավանդ պատերազմ տեսած մարդը, մանավանդ ձեռքերի մեջ ընկերներին կորցրած մարդը միանշանակ պատերազմ չի ուզում։ Բայց պատերազմը ուզելով կամ չուզելով չի լինում։ Երբ ժողովրդական խոսք կա, ասում է անընդհատ շաքար ասելով, բերանդ չի քաղցրանա։ Նույնքերպ անընդհատ խաղաղություն ասելով, խաղաղություն չի լինի, եթե քո թշնամին պատրաստվում է պատերազմի, իսկ դու գլուխդ մտցրել ես բարձի տակ և չգիտեմ ինչ ես անում։ Իրականում Ադրբեջանը փորձում է հիմա 2 հիմնական ուղություններով հարձակում գործել Հայաստանի Հանրապետության վրա։ Մեկը Սևանալիչն է, Վարդենիսի տարածաշրջանը,
Մյուսը Սյունիքի մարզը, Սիսիանից մինչև Կապան, առավել շատ Սիսիան Գորիս հատվածը, որոշակիորեն վերև մինչև Ջերմուկ։ Երկու հարձակման ուղությունների նպատակը հետևյալն է. Մի կողմից կտրել Հայաստանը երկու մասի բաժանել, դուրս գալ հիմնական մայրուղիների վրա, տվյալ դեպքում դեպի Սիսիան տանող միակ մայրուղին է, մյուս դեպքում հասանելիություն ունենալ Սևանա լճին։ Աստված մի արածց է, եթե լինի նոր պատերազմ, այդ պատերազմը լինելու է Սևանա լճի համար։ Որքան էլ մեզ համար դա առասպելական, միֆական, աներևակայելի, անհավատալի թվա, այո, Ադրբեջանը պատրաստվում է պատերազմել և պայքարել Սևանա լիճը վերցնելու համար։ Սևանա լճի մոտակայքում դեպի Վարդենյաց լեռնաշղթայի կողմ կա մի փոքրիկ լճակ, որը ադրբեջանցիները անվանում են Գյոյչա բալասը կամ փոքրիկ Սևան, երեխա Սևան։ Այդ լճակը իրականում շատ նման է Սևանա լճին, պարզապես շատ փոքրիկ է, դրա համար էլ ասում են փոքրիկ Սևան։ Ադրբեջանցիները ամբողջ Սևանա լճի արևելյան ափերը գրկող բարձունքների մեծ մասի վրա են։ Այդ բարձունքներից իջնել և հասնել Սևանա լճի արևելյան ափով անցնող ճանապարհ, որը անմիջապես Սևանա լճի ափով է անցնում, ընդգրկում է Վարդենիս քաղաքից, կարող եմ հերթով ասել գյուղերի անունները, որովհետև 5 մատիսպես գիտեմ, Ադրբեջանն էլ գիտի, նոր չսկսեն զոմբիները աղաղակել, թե ահա տեղեկություն է տալիս։ Վտանգի, թշնամու վտանգի, անմիջական վտանգի տակ են հայտնվում առնվազն 30-ից 35 հայկական գյուղեր, սկսած Սոտքից, Կուտական, Տրետուկ, Կախակն, Գեղամասար, մեծ և փոքր մասրիկներ, Նորակերտ, Շորժա, Արեգունի, Փամբակ, Դարանակ, Արտանիշ և այլն։ Շատ են գյուղերը։ Այս բոլոր բնակավայրերը հիմա էլ թշնամու թիրախի տակ են։ Այս բոլոր բնակավայրերի ուղությամբ թշնամին կրակում է։ Այս բոլոր բնակավայրերի բնակիչները պարբերաբար հայտնվում են թշնամու հրաձգության տակ։ Եվ այս բոլոր բնակավայրերի բնակիչների, վարդենիսցիների պայքարի շնորհիվ է, որ թուրքը չի հասել Սևանա լճին։ Իդեպ բոլոր նրանց համար, ովքեր չգիտեն, թե ովքեր են ապրում Սևանա լճի արևելյան ափերի մոտ տեղակայված հայկական բնակավայրերում, պիտի ասեմ, որ այստեղ ապրում են իսկական բնիկ արցախցիներ։ Մարդիկ, ովքեր ստիպված եղան 1988-90-ականներին թողնել հյուսիսային Արցախը, որովհետև թշնամին բառացիորեն ցեղասպանություն արեց, եւ այնտեղ Բաքվում, Սումգայիթում, հյուսիսային Արցախում եւ Դաշկեսանի Գանձակի կամ Ձերի Մացած Կիրովաբադի մեր հայրենակիցները հարակից բնակավայրերի ստիպված եղան բնիկ արցախցիներ, ստիպված եղան թողնել 4500 տարվա իրենց հայրենիքը, իրենց ծննդավայրը և տեղափոխվել Սևանա լճի ափամերձ շրջաններ, վայրեր, որտեղ սովետական տարիներին հիմնականում տեղավորվել էին ադրբեջանցիներ և փորձ էր արվում այդ տարածքը յուրացնել։ Եվ պատահական չի, որ ադրբեջանցիների գաղափարների մեջ, ծրագրերի մեջ, ու պատահական չի, որ այդ տարածքը կոչվում է Բասարգեչար, և բոլոր այդ բնակավայրերը ադրբեջանցիները միտումնավոր անվանել են թուրքական, ադրբեջանական անուններով,
Եվ նրանց բոլոր ծրագրերի մեջ հստակ է, որ իրենք պիտի տիրանան բասարգեչարին, իրենց բարերով ասած, այսինքն Վարդանիսի տարածաշրջանին, որը շատ մոտ է Սևանա լճին, այսինքն եթե Աստված մի արածեն, նրանք հաջողության հասնեն այդ տարածքը վերցնելու առումով, ապա Սևանա լճը կլինի նրանց ձեռքում, ոչ թե թիրախում, այլ անմիջապես ձեռքում, եւ շատ արագ իրենք հասանելիություն կունենան Սևանա լճին, Սևանա լճի ջրային ռեսուրսներին եւ բնականաբար դուք մի օր ականատես կլինեք Սևանա լճում ադրբեջանական թուրքական նավերի։ Ես այս մասին զգուշացրել եմ դեռևս 22 թվականի դեկտեմբերին, երբ նշում էի, որ 23 թվականը մեզ համար լինելու է աղետալի տարի։ Սիրելի հայրենակիցներ, ջայլամ լինելը ամենևին էլ հաճելի զբաղմունք չէ։ Թշնամին քնած չէ, թշնամին պատրաստվում է, թշնամին հարձակվում է։ Մեկ օրվա ընթացքում, երբ ես Վարդանիսի տարածաշրջանում էի առաջնագծի մոտ հատվածներում, առնվազն ականատես եմ եղել 5-ից 6 հարձակման թշնամու կողմից։ Հրաձգային հարձակում, ականանետային հարձակում, կրակ բոլոր վայրերում։ Եվ շնորհիվ նրա, որ հայ զինվորները եւ տեղացի ջոկատները կարողացել են զսպել թշնամուն, այսօր Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզը մասնատված չէ։ Բայց դա չի նշանակում, որ չի մասնատվելու, եթե այսպես շարունակվի։